բայց ամենապարզ դասերից է, որտեղ ամոթ է նույնիսկ թվարկելու կարիք չկա, դուրս ես գալիս փողոց մտածում ես ամոթ է գնում, եթե հանկարծ լուրերն ես նայում, մտածում ես ամոթ է եւ այդպես շարունակ։ Ու այդ առումով իրականում շատ կարիք էլ չկա առանձնահատուկ նկարագրելու։ Բայց ուսմունքի տեսանկյունից շատ կարևոր է, որ ամոթին անդրադառնանք, որովհետև ինքը իրոք ամենաառանցքային ընկալումներից մեկն է եւ ամենամոտ։ Իսկ մնացած բաները մենք երբեմն ավելի դժվարությամբ ենք սովորում, բայց ամոթի արկայության պարագայում եւ ամոթը գործածելու պարագայում մենք շատ ավելի հեշտ կարողանում ենք գնալ հոգեվոր զարգացման ճանապարհով եւ հասնենք որևէ արդյունքի։ Սկզբից մի հատ բան կա, ընդհանրապես այս անգամ բավականին շատ ցիտատներ հանեցի, որովհետև երբեմն ցիտատները ավելի հստակ ճուրբաներ են ցույց տալիս եւ ինչքան էլ ես խոսեմ բարձր չեմ կարող 0.001% փոխանցել այնպես ինչպես կփոխանցեն մեծն իմաստունները եւ ըստ այդմ երբեմն ցիտատները ավելի ազդեցիկ են։ Երբ որ գալիս է չեմ հիշում, բայց գալիս է ասում է Փագավան, ես չեմ հարցնում տատխագատաներից հանուն այն էակների, ովքեր ձգտում են ցածրի, հանուն ծույլերի, հանուն կեղծ հայացքների մեջ ընկղմվածների, հանուն անխիղճ եւ անամոթների, ոչ էլ հանուն քչով չբավարարվողների, ոչ էլ հանուն մոռացողների, ոչ էլ հանուն մոլորիալների, ոչ էլ հանուն ցանկությունների մեջ ընկղմվածների, ոչ էլ հանուն երեսպաշտների, ոչ հանուն խաբեբաների, ոչ հանուն բարոյականության ոտնահարողների եւ այդպես շարունակ։ Ես հարցնում եմ տատխագատարներից ոչ թե հանուն նման էակների, այլ հանուն նրանց, ովքեր փնտրում են ամենաիմացության ճշմարտությունը եւ փնտրում են իմաստություն անկողմնակալ, իմաստություն բարձրագույն։ Սա շատ առանցքային է, մեր դասի համար ավելի առանցքային է, որովհետև մենք դա միշտ հնչեցնում ենք, բայց դա այդքան կարևոր է հասկանալ, որ բոլոր շնչող էակները օժտված են Բուդդայի զորությամբ եւ բոլորը ունեն ըստ այդմ Բուդդայի էություն։ Բայց ինչքան կարող ես դու հեռանալ այն առանցքից, այնքան ավելի սարսափելի է, երբ որ դու ինքդ ես հեռանում։ Ոչ թե երբ որ դու հեռացած ես ընկղմված լինելով տգիտության մեջ, որովհետև կարմիկ առումով դու արդեն ծնվել ես ենթադրենք մոծակ, կամ դու ծնվել ես դժոխքում եւ դժոխքի տառապանքների ներքո դու չես կարող մտածել այլ բաների մասին, կամ դու ծնվել ես կարմիկ երախտիկների շնորհիվ աստվածային երկրում եւ այդ զորությամբ օժտված իմաստ չունես մտածելու հոգեվոր զարգացման մասին, բայց երբ որ դու ծնվել ես մարդ եւ ըստ այդմ ունակ ես գնալ հոգեվոր զարգացման ճանապարհով, բայց այնքան ես հեռացել, որ հանուն քեզ չեն հարցնում։ Այդ այնքան մեծ ուղերձ է մեզ համար, որ այդ թվարկվածի մեջ այսօրվա դասի համար կարևոր էր նաեւ անամոթների պահը, բայց այդ մի տեսակի ուղերձ այնքան կարևոր է ինձ համար տենց մշտապես սթափվելու կոչ է եւ կուզեի, որ դուք էլ ընկալեք այդ նախադասությունը հենց որպես սթափվելու կոչ։ Հիմա երբ որ մենք խոսում ենք ուսմունքում ընդհանրապես տենց տարբեր մակարդակների, դրական կողմերի, բացասական կողմերի եւ այլն, բայց միշտ ասում ենք, որ այդ ամբողջ բացասական եւ դրական որակները մենք կարողանում ենք համախմբել, միշտ ասում ենք, հա, որ երբ որ ծառ է, ու այդ ծառը այդ ամբողջ եզն է, ու ծառի վրա հիմնական ճյուղերը մեծ հիմնարար են, իր բունը կազմող երեքն են, այսինքն բուն տգիտությունն է, հիմնական լրացուցիչ երկուսը դա կիրքն է եւ ջղայնությունը, դրանց լրացուցիչ եսասիրությունը կամ եսակենտրոնությունը եւ նախանձը եւ լրացուցիչ այն լիքը ճյուղեր, որոնց վրա այն ամբողջ մեր բացասական որակներն են եւ մենք կտրում ենք դա։ Մենք տանտրայում ասում ենք, որ փոխարեն այդ ամբողջ ճյուղերը կտրես, դու պիտի կտրես ամբողջ ծառը եւ այլևս կարիք չունենաս դրա։ Բայց քանի դեռ դու չես կարող կտրել ծառը, քո ճիշտ եւ կարեւոր նպատակն է առնվազն կտրել ճյուղերը։ Այսինքն երբ որ դու չես կարող կտրել ծառը ամբողջությամբ,
Դա չի նշանակում, որ դու պիտի ոչ մի բան չանես։ Դա նշանակում է, որ դու պիտի քանի դեռ կարող ես այսքանը, անես այնքան, ինչքան որ դու կարող ես։ Եվ այդտեղ մենք համախմբում ենք 51 ընդհանուր գործոններ, ոնց որ թե դրանց մասին մի անգամ դաս արել ենք, այդ գործոններից կամ դրական, այն հիմնական դրական որակները, որոնք օգնում են մեզ հոգևոր զարգացման ճանապարհին։ Եվ այն հիմնական բացասական որակները, որոնք խանգարում են հոգևոր զարգացման ճանապարհին։ Հիմա հիմնական դրական որակներից մեկը այսօրվա թեմայից ելնելով հենց ամոթի զգացողությունն է։ Ու ինքը այնքան տարբեր աստիճանների, տարբեր մակարդակների վրա է կարևոր, որ հիմա փորձենք դիտարկել։ Եվ ժամանակակից կոնտեքստում հենց իրականում շատ կարևոր է ամոթի մասին խոսել։ Մենք ընդհանրապես երբ որ տենց ասում ենք, հա, մեծն Ջո Ատիշան ինքը առանձնացնում էր 7 քարեր, 7 թանկագին քարեր, ընդ որում ասում էր, որ եւ մի պատմեր դրանց մասին բարբարոսներին, որովհետեւ նրանք չեն ընկալի եւ ըստ այդմ չեն արժևորի քարերը։ Ու այդ գանձերն են հավատը, բարոյականությունը, առատաձեռնությունը, լսելու քարը գանձը, ուշադրությունը, ամոթը եւ իմաստությունը։ Ու իմաստությունը, որը առնվազն սկսում է մտածելու ունակությունից, աստիճանաբար այդպես գնալով։ Հիմա նորից այդ 7 հիմնարար թանկարժեք քարերի, որոնց շնորհիվ դու կարող ես գնալ հոգևոր զարգացման ճանապարհ։ Հիմա մեկը հենց ամոթ։ Ըստ այդմ մենք դնում ենք ամոթը հենց այդ 7-ի մեջ, ինքը առանցքային է եւ տարբեր մակարդակներում հենց դրանով կփորձենք առաջնորդվել, որպեսզի առավելագույնս ցույց տանք, ինչքանով է այն կարևոր տարբեր աստիճաններում։ Հիմա հետաքրքիր է, որ վերջի դասերի, եթե փորձենք կապել վերջի դասերի հետ, ապա մենք անընդմեջ գոնե վերջին մի քանի դասը խոսում ենք արժեքների փոխակերպման կամ անգամ նենգափոխության մասին։ Նենգափոխության մասին հիմա չէ նոր, որ սկսել եմ խոսել։ Մոտ 100 տարի նենգափոխությունը առանձնահատուկ թեմա է գաղափարաբանների, հա, տենց ասենք, գաղափարաբանների, քաղաքագետների, հասարակագետների եւ այլոց համար, որովհետեւ իրոք այդ նենգափոխությունը ինքը տարօրինակ process է, որը շատ ավելի սուր դրվեց մեր դարաշրջանում, 20-րդ դարաշրջանում։ Այդպես չի, որ առաջ չկար, բայց հսկայական օրինակներ կարելի է բերել հին ժամանակներից, բայց 20-րդ դարը ինքը մի տեսակ ամբողջությամբ հենց նենգափոխության դրոշի տակ է։ Հիմա առավելագույնս։ Եթե մենք փորձենք ընդհանուր առմամբ նկարագրել 21-րդ դարի հիմնական որակները, ապա համարյա բոլորը նենգափոխության մասին կխոսենք։ Եվ ամոթը այդ նենգափոխության տարրերից մեկն է, որ ամբողջությամբ քայքայվել է։ Այսինքն ամբողջությամբ ամոթն այսօր չի դիտարկվում որպես պահող հասարակության առումով կամ զարգացնող անձի առումով որակ։ Դա տարօրինակ է թերևս, որովհետև դες 20-րդ դարում նենգափոխվում են շատ ու շատ արժեքներ, բայց մեր ժամանակաշրջանում մենք արդեն համարյա չենք խոսում ամոթի մասին։ Դեռ ավելին դրա մասին խոսացել ենք, որ դեռ ավելին համարվում է, որ ի սկզբանե մանկությունից ի վեր լավ է դաստիարակել երեխային ամոթից դուրս գաղափարով։ Որ սա ամոթ չէ եւ պետք չէ մտածել դրա մասին։ Ու հիմա այդպես քայլ առ քայլ փորձեցի գնալ, առաջինը դա շատ հետաքրքիր է։ Այդ կարծրատիպերը հիմա մենք չենք վերցնում աշխարհը, վերադառնում ենք հայկական հասարակությանը, բայց այդպես չի, որ մեծ տարբերություններ կան։ Պարզապես այնպես մի քիչ ավելի նեղած։ Երբ որ մենք դիտարկում ենք հասարակության մասշտաբներով, կան հասարակության կարծրատիպեր, այդ կարծրատիպերը մտքի, հույզերի եւ մարմնի մակարդակում են, իսկ դրա մասին մենք միշտ խոսում ենք, չանդրադառնանք դրան։ Հետաքրքիր է, որ հասարակության կարծրատիպերին չհամապատասխանելը մեզ համար ավելի շատ ամոթ է այսօր դիտարկվում, քան բարոյական հատկանիշներին չհամապատասխանելը։ Եվ դա ապշեցուցիչ է։ Որովհետև նայեք, ասենք մենք ունենք օրինակ, հա, հարսանիքը։ Այդպես ինչ-որ կարծրատիպեր հարսանիքի մասին դասավորած, դրանց չհամապատասխանելը մարդկանց համար ընկալվում է որպես ամոթ, այն պարագան, որ մարդը ընդհանրապես չգիտի ինքը դա է ուզում թե ոչ։ Նույնը թաղումը, նույնը ցանկացած, այսինքն նոր տարին մեր ամենամեծ կարծրատիպը դա ամանորի տոնակատարություններն են։ Ընդհանրապես, այսինքն բացարձակ արդեն մաշած, մարսած են
Ինձ թվում է միայն մեր երկրում կան հարկեր նոր տարվա վարկեր նոր տարվա տոնակատարության համար, հա, որտեղ վարկ պիտի վերցնես, որպեսզի նոր տարին նշես եւ որպեսզի ամոթ չլինի հարևանների համար։ Այսինքն մենք գործածում ենք ամոթը դեռ, բայց ամենևին ոչ այն դաշտում, որում որ պիտի գործածենք։ Եվ դա ելին նենգափոխություն է նշանակում։ Եթե չգործածեինք, կասեինք, որ որակը դուրս է եկել։ Բայց երբ որ մենք գործածում ենք այլասերված, նշանակում է, որ խոսքը գնում է նենգափոխության մասին։ Երկրորդը, որ օրինակ ինձ համար բավական զարմանալ էր, ես դեռ շարունակում եմ ունակ լինել զարմանալ մեր հասարակության վրա, դա կորոնավիրուսի ժամանակ, երբ որ ես հասկացա, որ վախը, թուլությունը, վախը եւ այլն, էլի չի համարվում ամոթ։ Իսկ մարդիկ չեն ամաչում վախենալուց։ Դեռ բոլորովին վերջերս գոնե լավ իմ մանկության ժամանակ ասեցինք շատ մեծ եմ, Ֆրունզի ականջի, բայց այնքան չէ, որ դա բացարձակ հասարակության համար տենց անհայտանա։ Այդ ֆոնի վրա դեռ մեր մանկությունում մեզ դաստիարակում էին, որ վախենալը եւ այլն ամոթ։ Հիմա դա իսպար այդպես չէ եւ դեռ ավելի հասարակությունը պահանջում է, մարդիկ սկսել են պահանջել, սփոփել իրենց վախը տարբեր մոտեցումներով, բայց ոչ թե վախը հաղթահարելու մոտեցմամբ։ Հասկանում եք, այսինքն կոնկրետ, ես ունեմ այսինչ խնդիր, ոչ թե ես խնդրում եմ, որ սփոփեք, սովորեցնեք ինձ չվախենալ, այլ օգնեք ինձ ու դուք պարտավոր եք, այսինքն այդ մոտեցումը հասարակության հանդեպ, որ հասարակությունը պարտավոր է օգներ իրեն լծակներ տալ, դա դրանից դուրս գալու, ոչ թե վախը հաղթահարելու, այլ լրացուցիչ լծակներ տալ, ասենք, չգիտեմ, ինքնասպանություն չգործելու կամ ինչ-որ այլ բաներ եւ այլն, բայց որ դա թուլություն է, որ վախ է եւ այլն, ընդհանրապես ոչ մեկ այլևս չի դիտարկում։ Սա երկրորդ տարօրինակ քայլի։ Երրորդը այդ ստորանալը։ Երբ որ մենք խոսում ենք ստորանալու մասին, մի անգամ վերջերս մենք դաս ենք արել այդ լսեմության, երբ որ քո միտքը մեծ չէ, փաստացի քո միտքը ստոր է, որտեղ ստոր ընդհանրապես նշանակում է ներքևի։ Մենք դա անցած դասի քննարկում էինք, որ մենք խուսափում ենք ստոր բառերից եւ այլն, բայց դա ընդհանրապես ավելի ներքև լինի, քան դու ունակ ես։ Երբ որ նայում ենք մեր կյանքին, մեր մտածելակերպին, մեր թռիչքին, մտքի հույզերի եւ այլն, մենք մտածում ենք, մենք ստոր ենք եւ պետք չէ փորձել դուրս գալ դրանից, բայց դա ամոթ։ Ամենամեծ ամոթներից մեկը դա հենց սա է։ Հիմա երբ որ մենք փորձում ենք հասարակության առումով դիտարկել, ոչ թե ուսմունքի, մարդու, անձի զարգացման եւ այլն, հասարակության առումով այդ սեփական խղճուկ վիճակը եւս դարձել է դրոշ։ Այդ դա եւս շատ ամոթ է։ Ամոթ է չամաչել խղճուկությունից։ Էլի կարելի է ասել, որ հա, մեզ այդպես 30 տարի աղավաղվում էր ամբողջ եւ այլն գրանտների, օգնության, այլնի, այո, բայց ինչ դրանից։ Դա չի սփոփ։ Մարդուն չպիտի սփոփի այն գաղափարը, որ ամբողջ հասարակության մեխանիզմը, այդ PR-ի ամբողջ մեքենան աշխատում է իր դեմ։ Դա սփոփանք չէ։ Ինչ-որ ձևով բացատրություն է, բայց արդարացում չէ, սփոփանք չէ։ Երբ որ մենք ամբողջ տենց մի տեսակ ազգովի ուղղված ենք այդ ամբողջ նորից ազգովի հիմա զուզու դիտարկում է մեր հասարակությունը, ամբողջ աշխարհն է այդպիսի։ Դա դադարել է լինել ամոթ։ Նայեք դեռ բոլորովին վերջերս մի քանի դար առաջ, հա դեռ 17-րդ, 18-րդ դար, չգիտեմ, երբ փախագակուր են գրվել 17, հա, երևի կամ։ Ասում էին բան, երբ որ տենց ասացվածք կար սամուրայների, ասում էր, երբ որ Ռյոնին էր դառնում սամուրայը, այսինքն չէր ունենում տիրակալ, որի ենթարկում էր, ծառայում էր, իսկ ինքը ծառայը ըստ սահմանման, այդ ժամանակ կարող լինել, որ ինքը շատ ծանր ֆինանսական վիճակում է։ Բայց ասում էր, երբ որ մարդ ես հանդիպում, ատամի փայտիկով պիտի փորփրես ատամները, որ իբր թե հենց նոր լիքը ճաշել ես։
Եվ դա այդ գաղափարը մի տեսակ մեզանում այսօր ծիծաղելի է հակառակը, բալիքը չլացես նույնիսկ եթե նոր ճաշելես։ Ու դա դարձել է բան, մենք հիվանդություններ, օրինակ, լավ հիվանդությունը ամոթ չի, բայց ոչի երջանկության տար է։ Մենք մրցում ենք հիվանդությունների, որ մտնում ես հիվանդանոց կամ պոլիկլինիկա, տենց իրենց խոսակցությունները, որ քո այսինչը հեչ, իսկ իմ այսինչ ինչ-որ մի բան է, դա կարգին հիվանդություն է, ձեր հիվանդությունների ինչ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն մենք Սովետի վաղ մի հատ երաժշտական խումբ էր, ասում էր, աղքատները աղոթում են իրենց աղքատության երաշխավորված լինելու վրա։ Սա տենց մի տեսակ մենք սկսել ենք աղոթել մեր ամոթ վիճակի երաշխավորված լինելու վրա։ Ու մենք երբ որ սենց մի տեսակ բացում ես հասարակության ամբողջ սենց պատռում ես վիրաբույժի պես, տեսնում ես, որ մեջը հենց այդ ամոթ վիճակի երաշխավորված լինելու ուռուցքն է, որ սենց կարևորը ոչ թե տան սփոփեն եւ այլ, այնինքն միշտ այդ վիճակը պահպանի։ Ոնց որ մենք Արիկի հետ մի անգամ տաքսիում էինք եւ տաքսիստը պատմում էր ինչ-որ մեկի մասին, որի բախտը բերել էր, որտեվ Շվեյցարիայում նպաստ տվեցին, բախտը բերել էր, որտեվ ուղեղի ինչ-որ քաղցք եղել է, ինչ էր, ասում ես, հարևանի բախտն էր բերել, ինքն շատ խորը նախանձով էր տոգորված հարևանի համար։ Եվ սա հիմա տենց սև կողմերն ենք ցույց տալի, բայց մենք պիտի տեսնենք դա։ Մենք պիտի տեսնենք, որ դա համատարած է։ Երբ որ համատարած է, դա նշանակում է, որ վարակը շատ մոտ է, որտեղ նման բաները վարակիչ են։ Որովհետև երբ որ 1, 2, 3, 4 համարում են ամոթ հակառակ բանը, շատ դժվար է համարել ոչ ամոթ, այն մյուսը։ Շատ դժվար է շարունակել մյուս բևեռում մնալ։ Իսկ այդ ամբողջ նպաստների, օգնությունների, անընդհատ ինչ-որ բան տալու, ստանալու եւ այլնի գաղափարը ինքը իրոք ամբողջությամբ պես չի զարգացել։ Ինչու մենք արդյունաբերություն հիմա համարյա չունենք։ Ինչու մեր տնտեսությունը նման վիճակում է։ Ինչու մեր բանակը ընդհանրապես այդպիսի վիճակում է եւ այլն։ Ինչու այդ ամբողջը։ Ինչու Նիկոլը այսօր կարող է լինել իշխանության։ Ինչու Նիկոլները շուրջը այնքան շատ են, այս ամբողջի պատճառով։ Որտեղ մենք ամոթն ենք բաց թողել։ Ու սա շատ լուրջ է, դրա համար ամոթի թեման ինքը շատ ավելի կարևոր եւ շատ ավելի լուրջ է, քան մենք կարող ենք մտածել առաջի հայացքից։ Մեզ համար թվում է շատ հաճախ, որ ամոթը պարզ որակ է։ Պարզ հասկանալի է, ընդհանուր առմամբ հասկանալի է, ինչ ենք հասկանում ամոթի տակ, ոչ։ Ինքը շատ լուրջ է եւ շատ առանցքային է հասարակության դաստիարակության եւ մարդու հոգեվոր զարգացման համար եւս։ Հասարակության դաստիարակությունը չնչին բան է համեմատած մարդու զարգացման հետ, պարզ է։ Որտեղ հասարակությունը դու կարող ես որոշել ինչ-որ պլան կա եւ փորձում ես ըստ այդմ բավարարել այդ պլանկայի զարգացման մակարդակը։ Մարդու զարգացումը պիտի լինի թռիչքային։ Հասարակության զարգացումը չէ։ Հասարակությունները անցողիկ են եւ վերջնական։ Մարդը ոչ։ Մարդը անսահման է։ Ազգերն անգամ ծնվում առաջանում են եւ վարի են գալիս։ Քաղաքակրթությունները անկում են ապրում եւ հետք չի մնում, բայց մարդ անսահման է, անվերջ է։ Դրա համար մարդուի նկատում ընդհանրապես շնչող հեղակի, բայց այս պարագայում դիտարկում ենք մարդու։ Իր զարգացման այդ թռիչքային բնույթ այնքան մեծ պիտի լինի, որ հասարակության համեմատ անգամ չերևա, բայց հասարակության անգամ այդ փոքր մակարդակում եւս դա չի գործում։ Էլ ոնց ենք մենք ակնկալում ամոթի դրդումը հոգեվոր զարգացման ճանապարհին, եթե անգամ այդտեղ չի աշխատում։ Դրա համար այս թեման իրականում շատ կարևոր է եւ մյուս այդ պատասխանատվության հարցը նույն ձևով մենք էլ դադարել է ամոթ լինել, պատասխանատվություն չկարել։ Դադարել ոչ մեկ չի ասում, պատասխանատվություն ընդհանրապես մենք չենք դիտարկում այդ պարտականություններ, պատասխանատվություններ, դա դուրս է եկել եւ դա դուրս է եկել ոչ միայն Հայաստանում։ Այդ ամբողջ մարդու իրավունքների գաղափարով տոգորված լինելը ըստ սահմանման պետք է որ հաներ արդեն բեմից պատասխանատվությունը եւ պարտականությունը։ Նույն էլի նենգափոխությունը։ Եվ նորից նենգափոխությունների մասին այնքան հիանալի հեղինակներ կան, ես շատ սիրում եմ հասարակագետ Էվոլային, ինքը իրոք դեմք էր,
կապ չունի, որ Մուսալինի խորհրդականն էր, բայց ինքը դեմք էր, ինքը տենց շատ հզոր էր եւ նենգափոխության մասին տենց ազատ ժամանակ եթե ունենակ նենգափոխության մասին հասարակությունների առումով ինքը փայլուն է գրում։ Մեզ հետաքրքրում է հոգևոր զարգացման ճանապարհին գաղափարների եւ որակների նենգափոխումը, բայց որը ակնհայտ երևում է բոլոր տեղերում։ Հիմա փորձենք ուսմունքի տեսանկյունից դիտարկել։ Շատ հետաքրքիր է, որ ուսմունքի տեսանկյունից մենք դիտարկում ենք ներքևից դեպի վերև, մենք ասում ենք, որ ամոթը զարգանում է ընդհանուր զարգացման հետ միասին։ Իսկ դու չես զարգացնում ամոթը առանց։ Մենք օրինակ ասում ենք, հա, հավատը զարգացնում է, սերը զարգացնում է, մյուս ամոթը չէ։ Ինքը համարվում է, որ երբ որ դու դնում ես այն բեմում քո զարգացման, քո ընդհանուր զարգացման հետ միասին, եթե այն բեմում առկա է, ինքը զարգանում է։ Եվ բացատրությունը հետևյալն է, այսինքն ասում է, երբ որ ինչքան ավելի շատ տգիտությամբ ես դու տոգորված, այնքան ավելի շատ դու ամոթը կորցնում ես։ Եվ ինչու՞, որովհետև առաջինը ասում է, 1. Տգետ մարդը չի կարող պատկերացնել կամ չափել իր արարքների ստորությունը, որտեղ տգիտությամբ տոգորված ինքը չի տեսնում ինչքան այդ ազդեցությունը, որ մենք ասում ենք, չէ՞։ Ինքը տեսնում է մեկ քայլ, իսկ չի տեսնում ավելի մեծ։ Մեղադրել թե ոչ դա այլ հարց։ Դա լրիվ այլ հարց, այդ մեղադրել թե ոչ դա ընդհանրապես այլ հարց է, որովհետև մենք նորից եւ նորից փորձում ենք ասել, որ մենք չենք մեղադրում մարդկանց։ Մենք մեղադրում ենք արարքները։ Մենք դատապարտում ենք արարքները, այլ ոչ թե մարդկանց, որտեղ մարդը, երբ որ տգիտությամբ է տոգորված, ինչ դրանից դու իրան մեղադրում ես թե ոչ։ Այդպես չի, որ մեղադրեցիր ու ինքը մի անգամից ամբողջը գիտակցեց։ Չէ, ինքը տգետ է։ Մենք սահմանում ենք որպես բացասական արարքները եւ որակները, դա անհրաժեշտ է, բայց ոչ տգետ մարդու, որը չի կարող չափել իր ստորության ազդեցությունը։ Սա մեկ, եւ երկրորդը, որը ոչ պակաս է, միջոցները, քանի որ ինքը ընդհանրապես ոնց որ ինքը, եթե մեր տերմիններով ասենք անմեղսունակ է, հա։ Որոշակի ձևով անմեղսունակ ինքը ոչ պատկերացնում է իր արարքների բուն ստորությունը, ոչ այդ ստորության ազդեցությունը եւ ոչ էլ միջոցների ստորությունը, ոչ գործողությունների, ոչ միջոցների, ոչ ազդեցության, 3 մակարդակ։ Այս կոնտեքստով շատ հեշտ է ընկալել մեր քաղաքական process-ները, չէ՞, այնց որ նայում ես, բայց հիմա դեռ մյուսը որ շատ հետաքրքիր է, որ ասում է, քանի որ ըստ այդմ ինչքան ավելի խորը տգիտություն, այնքան ավելի անամոթություն, բայց անամոթության հետ մեկտեղ շատ հետաքրքիր է մշտական անհանգստություն։ Եվ սա շատ օրինակ հետաքրքիր է։ Եվ այդ անհանգստությունը մեր հիմնական գրավականն է։ Ինչու, որովհետև ներքին էությունը, Բուդդայի էությունը, որ բոլորի մեջ կա, ինքը սկսում է այդ լույսերի ճառագումը, որ ասում ենք, որ միշտ կա, չգիտակցված, բացարձակ չզգացած, բացարձակ չընկալած եւ այլն, բայց ինքը շարունակում է այնուամենայնիվ սիգնալներ տալ եւ այն արտաքին ամբողջ էությունը սկսում է զգալ, որ ինքը լուրջ դիսոնանսի մեջ է ներքին էության հետ։ Այդ բացարձակ դիսոնանսը տալիս է անընդմեջ անհանգստություն։ Եվ դրա համար այդ ամոթի զգացողությունը կարծես թե չկա, բայց մյուս կողմից կա անընդմեջ անհանգստություն։ Ու այդ անհանգստությունը մենք հաճախ իրականում անվանում ենք խիղճ։ Եվ մենք երբեմն խուսափում ենք օգտագործել խիղճ բառը, որովհետև խիղճ բառի համար մենք պիտի խոսենք գիտակցվածության որոշակի մակարդակի, բայց շատ կարևոր է հասկանանք, որ անպայման չէ, որ ինքը կարող է չգիտակցված լինել, բայց ինքը միևնույնը տանջում է եւ դրանից անհանգստություններն են։ Սա հետաքրքիր է, սա իրոք շատ հետաքրքիր է եւ դրա մասին արժե խոսել։ Նորից եւ նորից, ինչու է դա կարևոր մեզ համար, ուսմունք փոխանցողների, որովհետեւ հակառակ դեպքում դու չէիր ունենա եւ ոչ մի տեղ, ոչ մի միլիմետր, որտեղ դու կկարողանայիր դնել ուսմունքի ոտքը։ Բայց դու ունես դա, որովհետև այն ներքին էության արձագանքը, որը որ
առաջացնում է խիղճ, նորից չընկալված, չշոշափած, հեռու եւ այլն, բայց ինքը թերևս արկա է։ Սա այդ մեր հիմնական գործիքն է եւ մեր հիմնական հենարանը։ Եվ մյուսը, որ լամաներից մեկն էր նկարագրում, շատ բան ասում էր, որ երբ որ նայում ենք ամոթի հիմքը, դա գիտությունն է, ամենաբազան, հաջորդ բազան դա եսակենտրոնությունն է, եսասիրությունը, որտեղ ամբողջը կառուցվում է եսակենտրոնության վրա։ Ու ասում է, երբ որ դիտարկում ենք ժամանակակից աշխարհը, ապշեցուցիչ է, ասում է, նույնիսկ պարզ պրոցեսները մարդիկ վերցնում են իրենցով։ Նույնիսկ պարզագույն պրոցեսները այտենց բան, ինչ որ ասում է, առաջինը այդ հակվածությունը միշտ որևէ մեկին մեղադրելու, ու դա ասում է միշտ ամենամերձավորներն են։ Պարզ, ասում է, պարզ, դա կարանտին են կամ հարազատները, կամ եթե ամուսնացած են ամուսինները, եթե դեռ ավելի փոքր տարիքի են ծնողները, բայց դա կարող է լինի մինչև մեծ տարիք, կամ ասում է, եթե սովորում են ինչ-որ մի բան, դա իհարկե ուսուցիչները։ Սա ասում է 3 բազային մոտ միջավայր, որոնց մենք սկսում ենք անընդմեջ մեղադրել։ Եվ մյուսը, ասենք դասական, ասում է, մենք միշտ նախանձում ենք նրանց, ովքեր մեզանից բարձր են, մենք միշտ մրցում ենք նրանց հետ, ովքեր նույն աստիճանի վրա են, եւ միշտ զզվում ենք նրանցից, ովքեր ավելի ներքևում են։ Ու սա այն նույն ուսմունքի մենք այդ 3-ի մասին խոսում ենք լրիվ այլ բևեռը, որտեղ ուսմունքում մենք ասում ենք սովորում ենք նրանցից, ովքեր մեզանից բարձր են, երջանկանում ենք նրանցով, ովքեր մեր կողքին են, եւ օգնում ենք նրանց, ովքեր մեզանից ներքև են։ Եվ դրա լրիվ հակառակը դա այն, ինչ որ հասարակությունում կա։ Եվ սա նորից էլի այդ ամոթի զգացողությունն է։ Ու դրա համար ուսմունքի այդ հիմնական բանը ասում է, որ այ քանի որ եսակենտրոնությունը ըստ այդմ վախեր են, քանի որ վախեր են ըստ այդմ անհանգստություններ են, քանի որ անհանգստություններ են ըստ այդմ անընդմեջ տագնապներ են, եւ այստեղից գալիս է դրան, որ տագնապ ունենալը այս մակարդակի եւս ամոթ չէ։ Եվ ամոթ չի, մարդիկ ասում են անընդհատ տագնապներ ունեն, մեղավոր են, եւ այդպես շարունակ նորից։ Եվ երբ որ սա մենք դիտարկում ենք, ասում են դրա համար, երբ որ խորն ես փորձում նայել, ինչն է ամոթը։ Ամոթը այս ամբողջն է։ Ըստ այդմ ամոթը եսակենտրոնությունը եւ ամոթը տգիտությունը։ Հետո նոր գալիս ենք այդ բարձ մակարդակների, սա ամոթ է, իսկ ավելի խորը, այսա։ Համապադայի նախադասությունը ինքը տենց շատ դասական ասում է, կեղծ հայացքներից բռնվելով, ամաչելով այն ամենից, ինչից չպետք է ամաչենք, եւ չամաչելով այն ամենից, ինչից որ պետք է ամաչենք, նման մարդիկ գնում են չար ճանապարհով։ Եվ որպեսզի ավելի երջանիկ դարձնենք մեր դասը, մեծն Միլարեվայի հատվածը հանեցի։ Քարանձավում էր ապրում եւ տենց ես ոչ մի բան չուներ եւ գալիս է մեկը, որ լսում է իր մասին սովորելու կամ մի շարք պատմություններ կան հումորային այդ ամենի մասին, հիմա մեկը պատմում։ Գալիս է մեկը, որ լսել է, որ այնքան իմաստուն է, գալիս է ինքը փոխանցում է անում ուսմունքին, ինքը հիանում է, ու ինքը շատ հարուստ ընտանիքի որդին է, որ հետագայում դառնում է շատ լավ աշակերտ է, բայց այդ պահին ասում է, քանի որ դու տկլոր ես, ես բան պայուսակում լրացուցիչ շալվար ունեմ ու սկսում է նկարագրել։ Այդ շալվարը ասում է, այդ շալվարը հիանալի կտորից է գործած, այդ կտորի թելը այսինչ բաներից է հավաքված, քանի որ ես շատ հարուստ եմ, իմ շատ հարուստ քեռին պատվիրել է դա այսինչ տեղերից եւ այդպես տենց երկար նկարագրում է։ Ու ասում է, որպեսզի տկլոր չլինես, որտեղ մարդիկ գալիս են սովորում են եւ այլն, արի ես այդ շալվարը քեզ նվիրեմ, դու էլ հագի։ Ու Միլարեվան ասում է, որ մեր լինելը ընդհանրապես բնական վիճակ է, որովհետև այդպես եմ ծնվել, բայց ասում է դուք, որ ամաչում եք ոչ դրանից ինչ որ ամոթ է, ես չեմ կարող ընկալել անգամ ձեր կողմից սահմանված ամոթը, որովհետև ձեր տգիտության մեջ դուք շատ ավելի քիչ եք նկատում այն, ինչից որ իրականում պետք է ամաչել։ Ասում է, տես բոլորի եւ քո անիմաստ, չար եւ բութ արարքները։ Դու դրանցից չես ամաչում։
ու թույլ տուր, որ ես քեզ պատմեմ, թե ես ինչպես եմ ինքնահարգանքը պահում։ Այդ ամոթի հակառակ հենց ինքնահարգանքը։ Բոդհիչիտտայի մաքուր բրդից ես հյուսում եմ 4 օծումների թելերը։ Կտորը, որը ես գործում եմ այդ թելերից, դա սամադհի ազատման ուղին է։ Ներկը, որով որ ես օգտվում եմ, պատրաստված է բարի գործողություններից եւ բարի ձգտումներից։ Եվ իմ քերին գործողը դա իմ ընկալունակությունն է, որը ինձ գործում է ինքնահարգանքի շալվարը։ Այս վայել շալվարը ես բոլորին ի ուրախություն կրում եմ, իսկ քո շալվարը ինձ պետք չէ։ Ես հենց դասական մեծն Միլարեպայի անսպար հումորի և խորքային փոխանցումների մշտական դրոշները, մենք դրանցից պիտի բռնվենք։ Երբ որ մենք իրոք մտածում ենք կյանքում, մենք իրոք տենց պարզ իջեցնում ենք և պահիտակ ընկալում ենք, որ մենք մի տեսակ իրոք տարօրինակ բաներից ենք ամաչում և իրոք չենք ամաչում շատ ավելի խորը բաներից, որից որ պետք է ամաչենք։ Եվ երբ որ իջնում ենք հասարակության մակարդակի վրա, անգամ ասեցին, խոսում էինք դրա մասին, որ ինչպես է ընդհանրապես դաստիարակում հասարակությունը, եւ դա այդպես լուրջ հարց է, որտեղ մենք ասում ենք, որ երբ որ մենք խոսում ենք բարի ժամանակների մասին, դա նշանակում է, որ դու սովորեցնում ես բոլորին, հասարակությունը դաստիարակվում է այն մեթոդ, որ սա բարի է եւ պետք է անել դա։ Բայց երբ որ դու խոսում ես իրականության մասին մեր, դու ասում ես, որ մինչեւ որ ասել սա բարի է եւ պետք է անել դա, դու սկզբից ասում ես սա չար է եւ չպետք է անել դա, ու եթե դու անես, ես քեզ կպատժեմ։ Ու սա անխուսափելի է, որովհետեւ միայն դրանով դու առաջացնում ես հասարակական փոքր, բայց թերևս ամոթ։ Այստեղից գալիս էր այդ հին ժամանակների community գաղափարները, հա, որ շատ կարևոր է, երբ որ դու փոքր հասարակությունների, այդ փոքր համայնքների գաղափարով ես առաջնորդվում, ապա համայնքի, յուրաքանչյուր համայնքի պատասխանատվությունը ամոթի ապահովման պատասխանատվությունն է։ Այլևս դու փոքր համայնքի հետ կապված լինելով, դու ամոթով փորձում ես ամոթով առաջնորդվելով, դու չես գործում այն արարքները, որոնք որ վայել չէին։ Այդպես աստիճանաբար դու դուրս ես գալիս պատժելու մակարդակից, գալիս ես պրոստ չարը չանելու եւ այդ տեղից դու նոր կկարողանաս գալ բարին անելու, բարիով առաջնորդվելու գաղափարի։ Սա իրոք շատ հետաքրքիր է ու ինքը իրոք աշխատում է։ Բայց երբ որ խոսում են օրինակ ժողովրդավարության մասին, քանի որ անընդմեջ կրկնում ենք նորից եւ նորից, որ ժամանակակից կոնտեքստում հստակ կարելի ասել, որ մեծագույն չարիքներից մեկը մեր ժամանակների դա ժողովրդավարությունն է, բայց եթե այն հիմնված լիներ այդ փոքր համայնքների վրա, ոնց որ Հունաստանում էր, կարելի էր այլ բանի մասին խոսել։ Երբ որ հիմնված չէ, հոդս է ծնվում, դառնում է պոպուլիզմ եւ դառնում է վերջո չարիք, այն ինչ որ դարձավ մեզանից։ Եվ որպես պրակտիկա մենք ասում ենք շատ բան, երբ որ դու վերլուծում ես քո սեփական արարքները նորից 3 մակարդակում, մարմնի, խոսքի, այսինքն հույզերի եւ մտքի 3 մակարդակում։ Դու վերլուծում ես, դու ընկալում ես, որ այս կամ այն արարքը ամոթ է, եւ այստեղ շատ կարեւոր է, 1. Դու չես ընկնում ինքնախարազանման մեջ, որտեղ ինքնախարազանումը եւս ամոթ է։ Ինքնախարազանմամբ դու չես ձերբազատվի ամոթից։ Ոչ, գիտակցված որոշումը այլևս դա չանելու։ Եվ դրա համար մենք միշտ պարզ պրակտիկա է։ Մտահայում ես ուսուցչին, խոստովանում ես ուսուցչին քո բոլոր սխալ արարքները եւ ըստ այդմ որոշում ես կայացնում, որ դու այլևս դա չես անելու։ Դա ուխտ է։ Փոքրիկ ուխտեր են, բայց իրեն գործում են ավելի ուժեղ, քան մեծ ուխտերը, որ մենք ստանձնում ենք, բայց չենք ընկալում։ Սա մեկ պրակտիկա եւ երկրորդը, որը որ մենք միշտ առաջնորդվում եւ որի մասին փայլուն գրվեց Շանտիդևայի կողմից, մեծն անգերազանցելի Շանտիդևան, ինքը ասում էր, երբ որ ես մենակ եմ մնում անգամ, ես հավատալով բոլոր բուդդաներին եւ բոդհիսատվաներին, բոլոր մեծագույն ուսուցիչների զորությանը մշտապես տեսնում եմ իրենց իմ գլխի վրա։
Եվ այդպես էլ տատխագատաները մշտապես տեսնում են մեզ բոլոր շիճող էակներին իրենց կարեկցող հայացքով։ Կկարողանամ արդյոք տատխագատաների հայացքի առջև անել այն արարքները, որոնք որ ամոթալի են։ Եվ սա լավագույն իրականում ուղերձն է, եւ մեզ համար լավագույն պրակտիկա է, որ յուրաքանչյուր պահին դու մտածում ես, որ բոլոր տատխագատաները մշտապես նայում են մեզ, եւ ինչքանով վայել է յուրաքանչյուր քայլափոխի այս կամ այն արարքը։ Եվ դրա համար ինձ համար ավելի շատ միշտ կարևոր բառ է նույն ամոթի, բայց մի քիչ այլ մակարդակի բառը, բայց որը իմ ընկալմամբ նույն է, դա վայել բառն է։ Որտեւ երբ որ դու սկսում ես մտածել ամոթ, ոչ ամոթ, դու կարող ես սխալվել հասարակության այդ ամբողջ թելադրանքի ներքո։ Վայելը ավելի հստակ է։ Դու սկսում ես մտածել պարզապես, որ դա վայել չէ։ Վայել չէ ու այսպես գալիս ես, վայել չէ ուղով գնացողի համար, ավելի ներքև, վայել չէ այն մարդու համար, ով ընդհանրապես փորձում է զարգանալ, էլ ավելի ներքև մարդու համար ընդհանրապես վայել չէ։ Եվ երբ որ այդ ոչ վայել գաղափարով առաջնորդվենք, ամոթը առաջանում է ինքնաստինքյան, եւ մենք արդեն իսկ մաքրվում ենք վատ արարքներից, նույնիսկ չգործելով այդ վատ արարքները։ Այսքանը, եթե հարցեր կան, համեցեք։